Միտակցելու որ այլևս շատ դժվար առնելու անպասմանանյա լուրջ մեզներ կրելու, այնուամենայնիվ ստանում ենք, որ ղազախական կամ ռուսական կամ բելարուսական ներդրումները կարող են տեղի ունենալ եւ կարող է իրենց գումարները ավելի մեծ ունենալ, բայց դեռ կա մի խնդրեմ, այն գումարները, որոնք այդ երեք երկրներում ձևավորում են շարժանակ ազատ գումարները, իրանք ոչ այդքան մաքուր փողեր են, այլ շատ կեղտոտ փողեր են, եւ մեկ անգամ չի եղել, որտեղ ղազախական կողմից նույնիսկ վստահ են, որ եղել է շատ ու շատ առաջարկներ Հայաստանում տարբեր գումարների չափով շատ մեծ միգուցե դրամադրել։ Մինչև չենք հասկացել ինչա Հայաստանում, գիտեմ, որ շատ անգամ մերժումներ է եղել, որ ոչ ծեր այդ խնդիրներին պետք չի։ Ինչ մեխանիզմներ են աշխատելու, որ հանկարծ Հայաստանը չդառնա փոքրիկ երկիր լինելով եւ կարիքը մեծ ունենալով նաեւ այդ կեղտոտ փողերի լվացման կենտրոն, հա՞։ Հաշվի առնելով, որ այդ ազատ խնդիրը, ինչ մեխանիզմներ են աշխատելու այդ պարագայում։ Ընդամենը մի քանի օր առաջ ռուսական արդեն մամուլում կար մի հետաքրքիր վերլուծություն գրած, որ սանկցիաներից հետո ռուսական շուկայում առաջի ապրանքը, որ ավելացել է, բելոռուսական կրիվետկաներն են եւ այլ տեսակի ծովամթերքներ բելոռուսական սկանդինավիայից։ Այնպես որ եթե մեր հույսը մենակենա, որ մենք ենք ելնելու այդ կամուրջը ծովային երկրների միջև եւ դեպի այդ շուկան, միգուցե արդեն որտեղ ուշանում ենք, բայց արդեն հասկանալի է, որ շատ բաներ այնտեղ այդքան պարզ մաքուր տնտեսական դաշտում չի լինելու։ Ինչ պետք է մենք անենք այս հարցերի մասին ցանկանում, որտեղ իսկապես ունենանք մեխանիզմներ, որ հետո միջազգային տնտեսական ասպարեզում չդառնան կամ փողեր կեղտոտ փողեր լվացող տեղ, կամ այդ տեսակած լազիկաներ կամ այդ փոքրիկ երևույթներով օգտվող մի երկիր, որոնց տարբեր մեղադրանքներ են առաջարկելու, եւ ինչ ենք անելու, որ այդ սոցիալիզացիան իսկ վերջում չդավերացվի մեր կյանքին։ Մի մեխանիզմ, որը ես եմ պատկերացնում, միգուցե Եվրոմիության հետ հիմա շատ արագ խորացնել բոլոր մեր հարաբերությունները քաղաքական բարեփոխումների իմաստով։ Ինչև ոնց որ նույն Եվրոմիությունը դեռ խնդիրներ է տեսնում, ասում եմ, միջև պարզ չլինի դուք ինչ ոնց եք աշխատելու, մենք դժվարանում ենք ասել, թե մենք ինչին կարող ենք պատրաստ լինել գնալու կամ չգնալու, բայց ինչ է մեր կառավարությունը ձեռնարկում, որ այս բոլոր հարցերի առջև, պատկերացումների առջև, խնդիրների առջև մենք կարողանանք գործող մեխանիզմներ ունենալ։ Դա շատ կարևոր է լինելու, պատրաստ եղեք այս հարցերին նաև գլխավոր զեկուցման ժամանակ պատասխաններ տալ, որովհետև իսկապես սա են վտանգների հարցերը, հա, թղթի վրա լավ թիվ ենք բանակցել, չգիտեմ, պարզա, որ շատ պարզ մեխանիզմով մեր ապրանքը կարող է այնտեղ գնա, լավ է եղել, որ վետոյի իրավունքը կա, միշտ կարող ենք ասել, գիտեք ինչ, դե հիմա մի քիչ ստեղ զիջել ենք, բայց վետոյով կպահենք մեր որոշում կայացնելու մասնակցության, ասենք, խնդիրը եւ այլն, եւ այլն, այս ամեն ինչը հնարավոր է ասել, բայց ինքը դեռ թղթի վրա է։ Երբ որ սկսեց աշխատելը, պրակտիկա շատ բաներ է ցույց տալիս, որ այդպես չի լինում։ Մեխանիզմները մենք պետք է կարողանանք ունենանք եւ ունենանք տեղ վստահել, որ այդ երեք երկրները թույլ տան, որ ամեն ինչ լավ լինի, պետք չի։ Ղազախստանը արդեն ապացուցել է, որ միայն իր շահերով է առաջնորդում, Ռուսաստանը կյանքում միշտ է ապացուցել, որ միայն եւ միայն իր սեփական շահերով է առաջնորդում, Բելարուսանը ցույց է տվել, որ միայն եւ միայն իր շահերով է առաջնորդում։ Մենք մեր խնդիրները ինչպես պետք են, ինչ հատուկ մեխանիզմներ պետք անենք, միգուցե որենց դրական, որտեղ ասենք, այ եթե այսպիսի իրավիճակ կլինի Հայաստանի իրան այսպիսի բաները վերապահ, այս խնդիրները պետք է ապացուի նոր սկսի աշխատել, որտեղ որ սկսեց աշխատել սոցիալիզացիան մի տարի հետո մեր մոտ իրավիճակը նենց է փոխվելու, կարող է նույնիսկ մի բան էլ ղազախական իրավիճակներից ավելի վատ լինի կամ ռուսական կամ բելարուսական։